Ինտերնետային ուղիղ հեռարձակմամբ մեդիակենտրոնում մենք շարունակում ենք մեր գործունեությունը։ Այս պահին մեդիակենտրոնի հյուրն է Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանը, կոմիտեն դիտորդական առաքելությունը իրականացնում Երևանի ավականու ընտրությունների ընթացքում։ Պարոն Իշխանյան, ինչպես կգնահատեք ընթացքը ընտրությունների և ընտրողների ակտիվությունը այս պահի դրությամբ։ Շնորհակալություն։ Նախ ասեմ, որ մենք մեզ կազմակերպության ավանդույթի համաձայն մեզ մենք մի ընտրատեղամաս, և այդ ընտրատեղամասը ամբողջ ծածկում ենք ընտրատեղամասի, այդտեղ ենք դիտորդություն անում։ Մենք այս վերջի տարիների ընթացքում նախագահական դեռևս 2009 թվականի ավականի ընտրությունների և այդ ժամանակ միշտ տարբեր տեղամասեր ենք մեծ, մի անգամ կենտրոնը, Արաբկիրը, այս վերջի նախագահական ընտրությունների ժամանակ Աջափնյակը, այս անգամ որոշեցինք վերցնել 5-7 ընտրատարածքը, պայմանական ասած Դավիթաշեն ընտրատարածքը, 38 ընտրատեղամասերով, ունենք 90 որակավորում ստացած դիտորդներ, դիտորդները առավոտվա ժամը 7-ից անցնող ժամին մասնակցել են և անընդհատ աչալուրջ կողության տակ են պահում տեղամասերը, ժամը 3:30-ից փոխանվելու են այլ դիտորդներով, որոնք մնալու են մինչև արձնագրության վերցնելը։ Բացի այս սրանցից ունենք նաև շրջիկ դիտորդական խմբեր, որոնք պատրաստվում են տեղամասերով և ահազանգերի դեպքում ավելի աչալուրջ են լինում։ Այդ շրջիկ դիտորդներից մեկն էլ ես եմ, հենց նոր տարբեր տեղամասերով ես պտտվեցի և եկա ձեզ մեզ ասուլիսին։ Ուրեմն ասեմ, որ առաջի տպավորություններն ասեմ, այս անգամ համարյա բոլոր տեղամասերում զարմանալիորեն, ինչ եմ ասում զարմանալիորեն, որտեղ մեծ մասամբ լարվածությունը զգացվում է երեկոյան ժամերին, համենապես այս անգամ առավոտվա ժամերին 8-ից 9-ն է եղել ամենաշատ կուտակումներ և ամենալարված վիճակը այդ ժամանակ եղել համարյա բոլոր տեղամասերում։ Ուրեմն ես հիմա հերթականությամբ ասեմ, թե որտեղ ինչեր են նկատվել։ Ուրեմն տարբեր տեղամասերի ամենահետաքրքրական փաստը, որը նախապես մենք զգում էինք, այդքան դիտորդական առաքելություններ, որ գրանցված են, թե դրանք իսկապես անաչառ դիտորդական առաքելություններ են, թե կողմ են հանդիսանում։ Տարբեր տեղամասերում գրանցվել են անձինք, ովքեր ներկայանում են միաժամանակ և ՀՀԿ ստաբած անձի վկայանացող անձինք, և նաև ներկայացել են կյանք մարդասիրական իրավական միջազգային ասոցիացիա կազմակերպության դիտորդի և առաքելության կուսակցության վստահված անձի վկայականներով, միաժամանակ նույն մարդիկ փոխելով, երբ որ մեր դիտորդները նկատողությունը նարել է երկու հանրապետականի վստահված անձ կա, դուրս է եկել նույն մարդի եկել է եղել առաքելության վստահված անձի վկայականով, եղել է նաև մասնավորապես կյանք այս հասարակական կազմակերպության որպես դիտորդ։ Այդպիսի բաներ շատ են եղել, այո։ Ուրեմն բաց քվեարկություն է նկատվել 5-3 տեղամասում, բաց քվեարկության դեպքերը մեր դիտորդը ֆիքսել, բացի այդ հենց նոր այստեղ գալուց առաջ ինձ զանգահարեցին և ասին Գաբրիելյան Գոհար անունով հանձնաժողովի անդամը, ուղղակի ճանապարհին ասացին, անդամը երկու միաժամանակ մի ընտրողի երկու քվեաթերթիկ է տվել, երբ որ նկատել են աղմուկ են բարձրացել, սկսվել է ինչ-որ թեթև քաշքիով, նույնիսկ ինձ խնդրում է, որ ես հենց հիմա գնամ այնտեղ, բայց ես գալիս էի բրիֆինգի։ Ուրեմն 5-8 տեղամասում գրացվել է դեպք, երբ որ կրկնակի քվեարկություն է եղել, և այստեղ ոստիկանը կրկնակի քվեարկող երկու անձի տարել է դուրս, թե ինչ էր կատարվել հետագայում չգիտենք։ Ուրեմն 5-20 տեղամասում օգնողը չի հարցրել ընտրողի կարծիքը, նրա փոխարեն քվեարկել է։ 18 ընտրող քվեարկել են, սակայն անձնագրային տվյալների չեն գրանցվել 5-20 տեղամասում։ ԲԿ-ի վստահված անձնագրությունը մեր արձանագրություն չի, դիտորդները իրենց մոտ գրանցում են, զգուշացնում են անձնաժողովի նախագահին և այլն։ Հա, դե մնացածը մեր հայտարարության հիման վրա արդեն թող իրավաբան մարմինները որոշեն, թե ինչ են անելու։ Մենք ուղղակի մեր այդ, բայց ԲԿ-ի վստահված անձը պահանջել է արձանագրություն կազմել, հանձնաժողովի նախագահը չի համաձայնվել։ Գրանցվել են 15-ից ավելի ընտրող տեղամասերում կողմնակի անձանց ներկայություն։ Ուրեմն 5-33 ընտրամասը տեղամասում սա այնքան բան չի, բայց համենդպես բոլոր մենք մեր դիտորդներին ասել ենք բոլոր տիպի տեկուս չնչին թվացող խախտումներ ամեն ինչ գրանցել, ինձ որ ամեն ինչն են գրանցել։ 5-33 ընտրամասը տեղամասում անձնաժողովի նախագահ դիտորդին չի տրամադրել ժամը 11-ին ներկայացվող պաշտոնական տվյալները։ 5-38 ընտրատեղամասում քվեաթուփը կարմիր ժապավենով փակված չի եղել։ Կողմնակի անձինք 6 բաց քվեարկության դեպքին 38 տեղամասներ, որոնցից 5-ի դեպքում ասվել է նշել 6-րդ համարին, 1-ի դեպքում ասվել է նշել 2-րդ համարին, ուրեմն 6-րդ համարը հանրապետական կուսակցությունն է, 2-րդ համարը ԲԿ-ն։
5-1-3-ում դրսում տարբեր տեսակի մեքենաների կուտակումներ, ներսում կողմնակի անձանց ելումուտը շատեր և անդատ մարդկանց բերել են։ 5-2 տեղամասում օգնողը չի գրանցվել, օգնողը։ 5-37-ում դիտորդական վկայական չունեցող անձին դուրս հանելուց հետո նա սկսել է ուղղորդել ընտրողներին ՀՀԿ-ի օգտին։ Այսինքն, այստեղ մի կարևոր հարց կա, մերոնք շատ են նկատել, երբ որ բանը դիտորդներն իբր թե, բայց դիտորդական միայն այս վկայական ունեն, այս միսը չունեն, և մեր դիտորդների մեծ աշխատանքից հետո նրանք դուրս են եկել, և շատ դեպքեր են եղել, որ դրա փոխարեն եկել են վստահված անձի բանով փոխարեն։ Այսինքն դիտորդական կազմակերպության վկայականությունը, բայց հավատարմել։ Այո, այո, ուրեմն իմիջիալից օգնողների հետ կապված, ես քանի որ սրան ասեմ, միանգամից ասեմ, որ այդպիսի դեպքեր մի տեղամասում, հատկապես եթե չեմ սխալվում, 5-1 տեղամասում էր, ասացին, որ ինչ է եղել, շատ են չափից դուրս, շատ են գալիս դեպ բաներ, մարդիկ քվեարկելու, որոնք ներկայացում են որպես անգրագետներ, որ անգրագետն է և պետք է օգնող լինի։ Իմիջիալից ասեմ, օրենքով ընդ նույնիսկ մի փոքր բեջ եղավ, օրենքով անգրագետի մասին խոսք չկա, այնտեղ կա անօգնական կամ քույրի դեպքում, սահմանակարողությունների դեպքում։ Այդ անգրագետը նույնիսկ այսինքն կարդալ չգիտի, եւ նրա եւ չգիտեմ, ես ուղղակի փաստն եմ արձակում ընդհանրությունները, այլն համատեղությունների համեմատ այս անգամ այդ փաստը շատ է։ Անգրագետը ոչ այդ տեղամասում չափից դուրս չափ անգրագետներ լինեն, հատկապես անգրագետներ, որտեղ երևի դժվար է հաշմանդամ ներկայացնելը, որպես անգրագետ են ներկայացում, սա շատ հետաքրքիր փաստ է։ Հա, օգնողներին չեն գրանցել, ասացի։ Հա, ուրեմն 5-29-ում մի քաղաքացի պարզել է, որ իր փոխարեն արդեն ստորագրված է, ուրեմն այս այլ որ ասում է, Դավիթ Հաշենի այդ թաղամասում, այդ 5-1-5-2-5-3 այդ տեղամասերում, ուրեմն բանը, ընտրողները գալիս են հիմնական օգնողների օգնությամբ, որպես անգրագետներ, ինչ մասին էլ ես ասում։ Ուրեմն 5-1 տեղամասում, ասեցի, մեկ ժամ տեղամասում կուտակումներ են գրանցվել։ Ուրեմն բարգավաճ հայտնի է։ Ոստիկանները չեն միջամտել էլ։ Հիմա միտեղ կար, հիմա կարծեմ այստեղ գրված է, որ երբ որ մերոնք ասել են ոստիկաններին կանչեք, բան հանձնաժողովի նախագահին ասել, դրա ասել են ոստիկան կանչեք, ասել են ուզում ես դու կանչի։ Դիտորդի։ Բայց հիմա չեմ հիշում որտեղ է դա։ Այո։ Հա։ Ուրեմն այստեղ բարգավաճ հայտնի կուսակցության վստահված անձնտրություն կատարելուց հետո թաց անձեռոցիկով մաքրել իր անձնակազմում դրված քնիքը, նախագահի կողմից ոչ մի քայլ չի ձեռնարկվել, վստահված անձի և լրագրողները պահանջել են կազմել արդյունավետություն, բայց մերժվել են նախագահի կողմից։ Միևնույն մարդը մի քանի անգամ տարբեր հագուստով մուտք է գործել տեղամաս, 5-1 տեղամասն է, դիտորդի նկատողությունից հետո այլևս ներս չի մտել։ Տեղամասի նախագահ Արմեն Մանուկյանի եղբայրը Աշոտ Մանուկյան սկզբից եւ այդ ներկայացել է որպես դիտորդ, բայց չի ունեցել դիտորդական առաքելություն իրականացնելու վկայական։ Նախագահին բազմիցս այդ մասին ասվել է, բայց միևնույնն է մնացել է տեղամասում։ Տեղամասում չեն հետևում հանձնաժողովի անդամների 2 ժամ 1 կատարված վիճակահանությանը, չեն հետևում դրան։ ՀՀԿ-ի բարեկը վստահված անձինք մեկը մեկին փոխարինելով նստում են քվեատուփի մոտ եւ բացվում փակում են կեղքը, վստահված անձինք ոչ հանձնաժողովի անդամը, ասեմ։ 5-1 տեղամասում։ 5-14-ում հանգստի սենյակին պատրաստել անմիջապես քվեարկիչների հետևում, որտեղ սուրճ են պատրաստում եւ կարող է երևալ, թե ով ինչպես է քվեարկում։ Սետարքի բան է նկատվեց, սա երևի նոր մեթոդներ են, էլի արդեն սկսել դիտարկել։ Հա, նորամուծություններ են։ Ուրեմն աստիճանակ արտակի վրա նստած են եղել 27 ասարտներ։ Նախագահ չէր փորձում քայլել ձեռնարկել նրանց հեռացնել մուտքի մոտից, չնայած մեր դիտորդ անդադար դուրել է եւ զգուշացրել։ 5-33 հասցեների վրա ավելի մարդիկ են գրանցված եղել, բնակիչներ նշել են նույնիսկ, որ նրանք իրենց մոտ գրանցվածներ նույնիսկ Հայաստանի բնակիչներ չեն։ Ուրեմն 5-32 բարգավաճ Հայաստան կուսակցության վստահված անձ և կենտրոն հեռուստաընկերության լրագրողը շարունակ անհագից զրուցել դուրս ու ներս են արել, կողմնակի մարդիկ մի քանի անգամ դուրս են կանչել, որդին մորը բարձրացան ձայնով ասել է, երկրորդին կընտրես, մեկ խոտանք վերարտեստիկ է հայտնաբերվել, սրանք ասում ամեն ինչ են նրանցն։ Նույնականացման քարտով ընտրողին տվել են քվեաթերթիկ, բայց քվեատուփ գցելուց նկատվել է կնքողի կողմից ու ծրարը քվեաթերթիկի հետ մարվել է, նորմալ է։ Վիճակականության ժամանակ հանձնաժողովի անդամներից մեկը 2 անգամ փոխել իր գործառույթների թերթիկը, այնպես արել, որ վերցնի առանց գործառույթների թերթիկը։ Ընտրացուցակում ստորագրությունները վերև ու ներքև է դրվել, սլակների օգտությամբ ցույց են տվել, որը ում ստորագրությունն է։ Քվեաթերթիկի վրա թանաք է տապել, հետո մարել են ու վերջից նորմալ է։ Ուրեմն 5:38 առավոտյան միջև ժամը 9-ը քվեատուպն ամրապատված չէր հատուկ կպիչներով։ Միջազգային դիտորդների նկատողությունը նոր շտկվել է։ Մերոնք դիտողություն արել են, չի շտկվել միջազգային դիտորդների։
6 անգամ գրանցվել է բաց հայտարարություններ, կողմները նշել են թե ում ընտրեն, որից 5-ի դեպքում նշել են կնշեք 6 համարը, 2-ի դեպքում 2-ը։ Վերջը, առայժմ այսքանը, այս հիմնական այս տվյալները, ինչ որ նկատվել են այդ մեր տեղամասում, սրանք են, որ գրանցված են, արագ-արագ գրվել են նույնիսկ առանց խմբագրման այս ամենի, թե կներեք, որովհետև ես նոր դիտություն կգնում, ես նոր եկա եւ այսպես ամփոփեցի։ Պարոն Իշխանյան, միջազգային դիտորդական առաքելություն միայն մի կազմակերպություն է իրականացնում, սա ինչպիսի ազդեցություն ունի ընտրությունների ընթացքի վրա։ Կարծես թե դուք եք նկատեցիք, որ միայն միջազգային դիտորդի ասելուց հետո են շտկել թերությունը, արդյոք նրանց բացակայությունը բացասական չի ազդի այս ընտրությունների արդյունքների վրա։ Նախ ասեմ, որ ինչքանից հայտնի է, միայն մասնակցում է Եվրոպայի խորհրդի տեղական ինքնակառավարման կոնգրեսի ներկայացուցիչները շատ փոքր խմբով, սա պաստորեն նույնիսկ ես այսպես ասեմ, ես չէի անվանի դա նույնիսկ դիտորդական առաքելություն։ Սա ուղղակի ինչ որ մի քանի դիտորդներ, այսպես կարելի ասել, մի քանի դիտորդներ են։ Ինչքանով կազմի։ Գիտեք, ես այսպես ասեմ, իհարկե միջազգային դիտորդների ներկայությունը ինչ որտեղ պետք է որ զսպիչ ուժ լինի իշխանության իշխանությունների համար, կարծես թե այդպես է, բայց ես այսպես ասեմ, իմ տպավորությունը այսպիսին է, եթե նրանք լինեն եւ անհրաժեշտ լինի իշխանությունը պահել, արդյոք կեղծիքներ չեն լինի։ Ես հիմա դուք ամիկուլիսում եք, չի աշխատում։ Ես հիմա 98 թվականի նախագահական ընտրությունները, երբ որ առաջին անգամ գուցե ուղիղ կապեր տեղամասերի հետ, եւ ձեր թղթակիցը տեղում ասես, թե ինչեր են կատարվում, ինչ կեղծիքներ, ոնց ծեծեցին այնտեղ վստահված անձանց դժողովի անդամին եւ այլն, եւ ձեր թղթակիցը ստուդիայից հարցրեց, բա միջազգային դիտորդներ չկային, ասին կային, նրանց էլ ծեծեցին։ Հա, ես ուզում ասել, իհարկե ես միշտ դեր կատարում եմ, բայց եկեք մյուս կողմից էլ այսպես ասենք, այդքան ժամանակ որ եղել է, դա որևէ ազդեցություն ունեցել է ընտրությունների վրա։ Գուցե ունեցել է, գուցե նրանք չլինեին ավելի խիստ լինեին խախտումները, բայց անկեղծ ասած, ես ավելի շատ կարևոր կհամարեմ, որ մեր դիտորդները պրոֆեսիոնալ աշխատեն, եւ ինձ համար շատ ցավալի է, կրկնում շատ ցավալի է, որ այդքան դիտորդական առաքելություններ կան տեղական գրանցված ավելի շատ, քան նախագահական ընտրությունների ժամանակ, բայց իրականում դրանից իմ կարծիքով մի քանիսն է, որոնք իսկապես անաչառ դիտորդություն են անում, մյուսները կողմ են, կամ կողմ են։ Դա շատ, դա ավելի վատ է, ասեմ, քան միջազգային դիտորդներ լինելը կամ չլինելը։ Դուք տարիներ շարունակ անկախության հաստատումից ի վեր հետևում եք ընտրությունների ընթացքին, այս ընտրությունները ինչ որ հատկանշական առանձնահատկություն ունեն նախորդների հետ համեմատությամբ։ Հետաքրքիր հարց տվեցիք, ասեմ, Հայաստանում ընտրությունների որակը, եթե մենք վերցնենք, ես որակի բարձրացում չեմ տեսել, բայց ընտրությունների այս լարվածությամբ միշտ տարբերվում են, եւ հատկապես իրենց լարվածությամբ աչքի են ընկնում միշտ նախագահական ընտրությունները, միշտ։ Այս տարի բավական հետաքրքիր իրավիճակ ստեղծվեց, նախագահական ընտրությունները այդքան լարված չանցան հայտնի պատճառներով, չնշեմ հայտնի պատճառները, հիմնական ռեսուրսներ ունեցող քաղաքական ուժերի չմասնակցեցին եւ լարված չանցան, հետընտրական որոշակի լարվածություն անցավ, բայց շատ արագ հարթվեց։ Եթե կարծում եմ, այո, բայց ես կարծում եմ, որ այս տարի ինչքանով ինչով է հետաքրքիր, որ այդ ուժերը, որոնք չէին մասնակցում նախագահական ընտրություններին, հիմա հաստատ այդ նախագահական ընտրությունը չմասնակցելը փորձում են ծածկել այս ավականո ընտրություններին մասնակցելով։ Հաստատ այս տարի բավական հետաքրքիր է, որ Երևանի ավականո ընտրությունները ավելի լարված են եւ ավելի են հիշեցնում նախագահական ընտրությունների նախորդ շրջանների, քան ինքը նախագահական ընտրություններն էր, կամ միջի այդ եղած տեղական ինքնակառավարման ընտրությունները, այդ թվում նաև 2009 թվականի ավական ընտրությունը։ Սա հիշեցնում է նախագահական լարված ընտրություններ ինքն տպավորությամբ, եւ Քարոզարչյանը այդ ցույց տվեց, տեսնենք թե ինչ կլինի ընտրությունների արդյունքներում։ Իսկ քաղաքապետի պաշտոնը դուք համարում եք վարչական պաշտոն, այնուամենայնիվ թե քաղաքական։ Գիտեք, եւ մենք երբեմն շատ ենք շփոթում, շատ ենք այսպես քաղաքական ասելով, մեծ մասամբ մենք հասկանում ենք ինչ-որ գլոբալ արտաքին քաղաքականության հետ, ամեն ինչը քաղաքականություն է, եւ տվյալ դեպքում ես համարում եմ քաղաքական շատ կարևոր պաշտոն, որը ունի լուրջ վարչական լծակներ։ Իսկ ֆինանսական։ Ֆինանսական է լուրջ լծակներ։ Բայց չէ՞ որ հաստատում է կառավարությունը խորհրդարանը։ Կապ չունի, իհարկե հաստատում է, բայց համենդպես լինելով այսպես, դա լինելով բավականին կարևոր, այսպես ասենք, քաղաքի կառավարիչ, կարծում եմ նա կարող է նաև
լինելով ունենալով նաև վստահության քվե, նա կարող է բավականին լուրջ պայքար մղել հենց այդ ամենի համար եւ ինչ-որ օրենքների փոփոխությունների հասնել, եթե ունենա կամք։ Իհարկե շատ կարևոր պաշտոն։ Այսինքն նախագահային հակակշիռ կարող են համարել։ Գիտեք, Հայաստանի պարագայում դա դառնում է հակակշիռ իհարկե։ Իհարկե դառնում է հակակշիռ։ Ես ավելի շատ կուզենայի այսպես ասել, որ տեղական ինքնակառավարումը ընդհանրապես ինչով է կարևոր, որ լինի ինքնուրույնություն։ Այսինքն տեղական ինքնակառավարում, այսինքն ինքնուրույնություն կենտրոնական իշխանությունից դուրս, քանի որ Հայաստանում այժմ այդ նույն կուսակցությունն է եւ ինքնուրույնությունից բացարձակապես զրկված է Երևանի քաղաքապետարանը։ Խոսքս վերաբերում է ինքնուրույնությունից։ Այդ ինքնուրույնությունը, այդ ապակենտրոնացումը, դա ժողովրդավարության ամենակարևոր հիմքերից մեկն է։ Ինչ եմ ասում մեկը։ Ես միշտ ասում, ժողովրդավարության ամենակարևոր հարցերից մեկն է տեղական անկախ ինքնակառավարումը եւ անկախ դատական իշխանությունը։ Սա փաստորեն մենք ունենք Երևան, որը կարող է իսկապես ինքնուրույնությունը ցուցաբերել։ Եվ մի վերջին հարց, դուք դիտարկել եք նաև ձեր դիտարկած տեղամասերում ընտրողների թվի ուրճացում, նկատել եք թե Երևան քաղաքում ընտրողների թվի ուրճացում ցուցակների։ Ճիշտ ասած, դա այդ ցուցակների խնդիրը միշտ խնդիր է ամբողջ բոլոր ընտրությունների ժամանակ, եւ այդ ուրճացումը մենք, ես այսպես ասեմ, որ ուրճացված է համարի համուսվածը, ինչ եմ ասում, համարիա, որովհետեւ մենք հատուկ չենք ուսումնասիրել, այսինքն միջ ընտրական մոնիտորինգ չենք արել ցուցակների հետ կապված, դեռ չենք գնացել, այլ չենք արել։ Շնորհակալություն, մեր ստուդիայում կան լրագրողներ, խնդրեմ ներկայացեք։ Որտեղ ասում եք, իմ ասեմ ձեզ, Իվարկյան, իմ ասեմ։ Ոնցոր 5-29 էր, բայց մի հատ էլ կար, Լիվարկյան ես ասեմ, ուր եմ գրել, ուրիշ հարց կներեք, հիմա ես կգտնեմ կասեմ ձեզ, 5-29-ը, հատկապես 5-29-ը տեղամասում, հիմնականում ասում, չափից դուրս չա տեղել են օգնողներ եւ անգրագետ, որ անգրագետ է։ Ուղղակի զարմանալի է, որ եթե կա մի անգամ սկան անգրագետությունը ոնց առաջացավ Հայաստանում, բայց մանավանդ որ դա նորից եմ կրկնում, օրենքում չկա գրված անգրագետին օգնել։ Այսքանով թեզ ավարտենք, բանի խնդրեմ, եթե այլ հարցեր չկան, այո, եւ ձեզ կակնկալենք նորից ավելի ուշ ժամի ունենալ ավելի ամփոփիչ տեղեկություններով։ Ես հիշեցնեմ, որ մեր հյուրն է Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանը, իսկ մենք շարունակում ենք թողարկումը։ Քիչ առաջ մեզ մոտ հյուրընկալվել էր Ունիսոն հասարակական կազմակերպության ղեկավար Արմեն Ալավերդի